Հրապարակը գրում է Բրյուսելում Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև այսօրվա հանդիպման ընթարաջ վերջին օրերին Արցախի քաղաքական դաշտում ակտիվ քննարկումներ ու խորհրդակցություններ են առաջիկա զարգացումների ու իրենց անելիքների վերաբերյալ։ Ադրբեջանը Փաշինյանին ստիպում է օր առաջ ստորագրել իր ներկայացրած 5 կետերի տրամաբանությամբ կազմված խաղաղության պայմանագիրը, որը ենթադրում է Արցախի վերջնական կապիտուլյացիա, Արցախը դնել Ադրբեջանի կազմում։ Եթե Բրյուսելում փաստաթուղթ ստորագրվի, ինչպես թերթի աղբյուրներն են փոխանցում, Արցախում որոշել են հաջորդ իսկ վարկյանից քաղաքական գործընթաց սկսել Արցախը Ռուսաստանի կազմում ներառելու ուղղությամբ։ Եթե Հայաստանը ձերքերը լվանա Արցախից ու ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախն էլ Ադրբեջանի կազմում մեզ այլ ելք չի մնա, քան մտնել Ռուսաստանի կազմ։ Ուստի կնախաձեռնենք ստորագրահավաք, թերթին ասել է աղբյուրը, հավելելով, որ ռուսական կողմից Արցախի իշխանություններն այդ գործընթացի վերաբերյալ դաբրոն արդեն ստացել են։ Ապրիլի 3-ին առաջին նախագահ Տեր-Պետրոսյանը իր առանձնատանը հանդիպել էր ԼՂՀ նախագահ Արայիկ Հարությունյանի հետ, իսկ առաջին նախագահի հետ որպես կանոն նախկին ու ներկա նախագահների հանդիպումները միշտ տեղի են ունենում վճռորոշ գործընթացների նախաշեմին։ Ըստ ամենայնի, Արայիկ Հարությունյանը գնացել էր խորհրդակցելու, գրում է թերթը։ Իրավունքը գրում է Արայիկ Հարությունյանը իշխանական թևի ներկայացուցիչները եւ միասնական հայրենիք կուսակցության ներկայացուցիչները սկսել են նոր քարոզարշավ՝ ի պաշտպանություն Լևոն Տեր-Պետրոսյանի եւ նրա գաղափարների։ Այս մասին թերթին ասել է Արթարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը։ Թե որքանով է վերնշված իրականությանը մոտ, հարցի պատասխանը թերթը փորձել է ստանալ Արցախի նախագահի մամլոյ խոսնակից Լուսինե Ավանեսյանն, այդ առնչությամբ ասել է, թե հարցը չի մեկնաբանում, իսկ եթե ընդդիմադիր ուժերը հարցեր ունեն, հնարավորություն ունեն նախագահին այդ հարցերը ուղղելու եւ հստակ պատասխաններ ստանալու։ Իսկ թե ինչու է Արցախի նախագահը հանդիպել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, Տիկին Ավանեսյանը նկատել է, թե նախագահը պարբերաբար տարբեր հայացքների տեր մարդկանց հետ հանդիպում է, քննարկում է Արցախի հետ կապված մտահոգ հարցեր ու սա նման հանդիպումներից մեկն է։ Կարճ ասած, ոչ մի հստակեցում, գրում է թերթն ու հավելում, թե մտավախությունները, որ այդ հանդիպման ժամանակ Տեր-Պետրոսյանը Արայիկ Հարությունյանին իր գաղափարներն է քարոզել, մնում են օրակարգում։ Հրապարակը գրում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ստորագրել է կարգադրություն ԱԺ Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանին, իշխանական պատգամավորներ Մարիա Կարապետյանին և Սարգիս Խանդանյանին, ԱԺ աշխատակազմի մի քանի աշխատակցի ապրիլի 2-ից 3-ը, այսինքն շաբաթ-կիրակի ոչ աշխատանքային օրերին Գորիս գործուղելու մասին։ ԱԺ-ի նախագահը կարգադրությունը ստորագրել է ապրիլի 1-ին, խորհրդարանի պաշտոնական կայքում հրապարակվել է ապրիլի 5-ին։ Բացի այդ, կարգադրության մեջ պարտադիր պայման է նշել գործուղման նպատակը, միջոցառումը, որին մասնակցելու են պատգամավորները, մինչդեռ աշխատանքային այցով ձևակերպումն է դրված։ Թերթը պարզել է, որ պատգամավորները միայնակ չեն գնացել Գորիս, նրանց հետ եղել են Հայաստան ժամանած Մեծ Բրիտանիայի պարլամենտի ներկայացուցիչները, Հայ-Բրիտանական բարեկամական խմբի անդամները, որոնց այցեսյունիք գաղտնի է պահվում, անգամ Սյունիքի մարզպետարանի էջում չգտանք, թե պետ Ռոբերտ Ղուկասյանը անձամբ է դիմավորել նրանց։ Ուշագրավ է, որ Գորիս գործուղված օրենսդիրները չեն հանդիպել տեղի համայնքների ղեկավարներին։ Գորիսի հյուրանոցներից մեկում հայ և բրիտանացի պատվիրակները հանդիպել են Արցախի պաշտոնատար անձանցից մի քանիսին, թե ում թերթը կփորձի առաջիկայում պարզել։ Թերթը փորձել է ԱԺ նախագահի խոսնակից պարզել այդ մանրամասները, բայց նա ասել է, թե իրեն հայտնի չէ, ուղղորդել է գործուղման մեկնած պատգամավորների կողմը, որոնք էլ զանգերին չեն պատասխանել։ Հրապարակը գրում է Հայաստան խմբակցությունն առաջարկում է քրեական օրենսգրքի 3971-րդ հոդվածը շարադրել նոր խմբագրությամբ, հատուկ ընդգծել, որ հայոց ցեղասպանության հերքումը մեղմացնելը, հավանություն տալը կամ արդարացնելը քրեական պատիժ է սահմանում։ Գործող օրենսգրքի հիշյալ հոդվածը նախատեսում է քրեական պատասխանատվություն առհասարակ ցեղասպանության, խաղաղության ու մարդկության անվտանգության դեմ ուղղված հանցագործությունները հերքելու,
խմելու, դրանց հավանություն տալու կամ արդարացնելու դեպքերում։ Ընդդիմադիրները ընդգծում են, որ օրենսդիրը տարբերակվող մոտեցում չի դորթեգրել հայոց ցեղասպանության հարցում, ինչն առաջարկում են իրենք օրենքում փոխել և ընդհանրապես մի բառ ավելացնել հայոց ցեղասպանություն եզրույթը։ Բնականաբար այս առաջարկը թերթի իշխանությունների սրտով չէ, 44-օրյա պատերազմից հետո նրանք լցվել են թուրք-ադրբեջանական հարևանների հետ խաղաղության դարաշրջան բացելու գործին։ Այդ ընթացքում թուրքական կողմից բազում հայտարարություններ են հնչել, որ դրա նախապայմանը հայոց ցեղասպանության ճանաչումից հրաժարվելն է։ Իշխանությունները Փաշինյանի գլխավորությամբ հրապարակային դեռ չեն ասում, որ պատրաստ են կատարել թշնամու բոլոր պահանջները, միայն թե նոր պատերազմ չլինի և իրենք մնան աթոռներին։ Բայց ամեն ինչ վկայում է այդ մասին, ավելին ԱԳՆ-ում խոսում են, որ իրենց ուղիղ հրահանգ է իջեցվել մոռանալ ցեղասպանության թեման։ Հիմա էլ տեղեկություններ կան, որ սահմանադրական բարեփոխումների անվան տակ ուզում են հրաժարվել անկախության հռչակագրում ցեղասպանության մասին դրույթից։ Պատահական չէ, որ 44-օրյա պատերազմից հետո թուրք-ադրբեջանական տանդեմի առաջին դեմքերը Փաշինյանին հորդորում էին փոխել սահմանադրությունը։ Քաղաքական շրջանակներում խոսում են, որ այս տարի մեկնարկած բարեփոխումների գործընթացի իրական նպատակը սահմանադրության նախաբանը խմբագրելն է, իսկ այնտեղ հղում է արվում անկախության հռչակագրին, որի 11-րդ կետը ձևակերպված է, որպես Հայաստանի Հանրապետությունը սատար է կանգնում 15 թվականին Օսմանյան Թուրքիայում և Արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին մեջբերման ավարտը։ Ժողովուրդը գրում է մարդու իրավունքների նորընտիր պաշտպան Քրիստինե Գրիգորյանը խորհրդարան է մուտքագրել 2021 թվականի մարդու իրավունքների պաշտպանի գործունեության, մարդու իրավունքների ազատությունների պաշտպանության վիճակի մասին տարեկան հաղորդումը։ Հաշվետու հանձնաժողովում այն քննարկելուց հետո ՄԻՊ կգա խորհրդարան ու Լիա Գումարնիստին կզեկուցի։ Հետաքրքիրն այն է, որ Քրիստինե Գրիգորյանը ստեյության ներկայացնելու է Արման Թաթոյանի կատարած աշխատանքը և պիտի պատասխանի համավորների հարցերին, ու այստեղ հետաքրքիր է, ինչպես է ԿՊ-ի կողմից առաջադրված և ընտրված Քրիստինե Գրիգորյանը ներկայացնելու իշխանությունների հասցեին քննադատությունները, որոնք զեկույցում առկա են։ Թերթն ուսումնասիրել է զեկույցը և նկատում է, որ այն բաղկացած է 287 էջից, օրինակ բազմաթիվ քննադատություններ են առկա կարծիքի արտահայտման, ազատության, տեղեկություններ ստանալու իրավունքի շուրջ։ Զեկույցում նշված է, որ կարծիքի արտահայտման ազատության նկատմամբ սահմանափակումները համակարգային խնդիր են հանդիսանում։ Տարբեր ոլորտներում ևս քննադատություններ են առկա։ Հետաքրքիր է, Քրիստինե Գրիգորյանը ինչպես է պատրաստվում ներկայացնել դրանք։ Ժողովուրդը գրում է ԿՊ-ում տեղական ժամանակ քննարկվում է արտգործնախարար Արարատ Միրզոյանի վարքագիծը։ Թիմակիցների համար անհասկանալի է նրա պահվածքը, Միրզոյանը մեկուսացել է, որևէ մեկի հետ մտերիմ հարաբերություններ չունի, կարելի է ասել միայն Փաշինյանի հետ է ուղիղ կապ պահում, ԿՊ-ում այլ մարդկանց, այդ թվում հին ընկերների հետ չի շփվում։ Նույնիսկ անտարբեր է նրանց նկատմամբ, ում հետ աշխատել է խորհրդարանում, իր թիմն է համարել ամենօրյա կապի մեջ եղել։ ԿՊ-ականներից ոմանք նոյեմբերի 9-ից հետո դաժանցեցի ենթարկված Միրզոյանին համեմատում են Երևանի նախկին քաղաքապետ Մարությանի հետ, որ հարաբերությունները սառեցրել ու որևէ մեկի զանգերին չէր պատասխանում, որևէ մեկս չենք հասկանում ինչ է ուզում Միրզոյանը, մտածում է այլ պաշտոնի անցնել, թե հարմարվել է ԱԳՆ-ում, անգամ ընկերական նոպոլիտիկ սևաչափի հանդիպումներն է մերժում, թերթին ասել է աղբյուրը։